Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, սույն որոշման նպատակն է աջակցել Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի սահմանամերձ համայնքների հրետանակոծությունից տուժած բնակիչներին, վնասված անշարժ գույքի փոխհատուցման, վերակառուցման համար նախնական գնահատականով անհրաժեշտ է առնվազն 302.618.000 դրամ, որից 25 միլիոն դրամը Հայաստանի Հանրապետության կառավարությունը նախորդ նիստերի մեկի ժամանակ արդեն իսկ տրամադրել է և կանխավճարի տեսքով այն արդեն իսկ հատկացվել է և շինարարներն այս պահին աշխատում են։ Նախատեսված 277.618.000 դրամ գումարը ուղղվելու է վերականգնողական աշխատանքներին հետևյալ բաշխվածությամբ. 110.581.000 դրամ ուղղվելու է Այգեպար, Ներքին Կարմիր Աղբյուր և Չինարի սահմանամերձ համայնքների բնակիչների վնասված անշարժ գույքի փոխհատուցմանը, 84.357.000 դրամը Այգեպար, Մովսես, Ներքին Կարմիր Աղբյուր և Չինարի դպրոցների հիմնանորոգմանը և ապաստարանների նորոգմանը, հավելեն, որ նշյալ դպրոցները հրետանակոծությունից չեն վնասվել, և 82.680.000 դրամը Ներքին Կարմիր Աղբյուր համայնքում պուրակի կառուցման և Չինարիում բնակելի տան, օժանդակ շինությունների կառուցման և տարածքի բարեկարգման համար։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, սա կարևոր որոշում է, ինչպես մենք պարտավորվել ենք հուլիսյան դեպքերից հետո մենք պիտի աջակցենք սահմանապահ գյուղերին և ընդ որում ես ուզում եմ ասել, որ որոշակի ազդակներ են ստացվում, որ աշխատանքները բավարար արագությամբ չեն ընթանում, ըստ ամենայնի մի քիչ մենք ենք դանդաղում, մի քիչ բնակիչներն են ավելի արագ ուզում տեսնել աշխատանքները, բայց այս պահին իհարկե գումարը հատկացվում է և մենք պետք է այս ընթացքում նաև մի քանի քննարկումներ ենք ունեցել, որպեսզի այս հատկացվող գումարի ծախսումը դարձնենք առավել արդյունավետ, ուզում եմ ընդգծել, որ այն բնակելի տունը Չինարի գյուղի, որը ըստ էության ավերվել է, մենք այդ տունը զրոյից կվերականգնենք, զրոյից կկառուցենք և նաև Ներքին Կարմիր Աղբյուր գյուղում պուրակ կհիմնենք ավերված տներից մեկի տեղում, որովհետև այդտեղ մարդ չի ապրում և ճիշտ եմ, չէ՞ հիշում, պան Ղուլարյան, և մենք կգնենք այդ տարածքը սեփականատիրոջից և կնվիրենք գյուղին և մնացածի մասին էլ արդեն պարոն Պապիկյան դուք ասցիք, այստեղ մեր խնդիրը հետևյալն է, որ աշխատանքները պետք է արվեն հնարավորինս արագ և հնարավորինս որակով և շատ կարևոր է բովանդակություն աշխատանքի։ Սա լավ առիթ է, որպեսզի մենք ոչ միայն ուղղակի առաջացած փոսը լցնենք, այլ փորձենք այս աշխատանքներով նոր բովանդակություն, նոր գույն, նոր երանք հաղորդել սահմանապահ գյուղերին, ինչով մենք որոշակի նաև ռազմավարական մեր մոտեցումները կարտահայտենք և այդ գյուղերի վերածննդի հիմքը կդնենք։ Համեցեք, պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, թույլ տվեք զեկուցել, որ 2 օր առաջ ես անձամբ եղել եմ սահմանապահ գյուղերում, ծանոթացրել եմ աշխատանքների ընթացքին, կարող եմ գնահատել, որ աշխատանքները ընթանում էին բավարար արագությամբ, բայց իմ կողմից նաև հանձնարարական է եղել նոր ֆիզիկական ուժ ներգրավել, նոր շինարարական ներուժ ներգրավել, որպեսզի տեմպը մի քանի անգամ ավելացվի և առաջիկա 10-օրյակի ամփոփման համար ևս մի անգամ կայցելեմ տեղում համոզվելու, որ աշխատանքները ընթանում են նույն տեմպով։